Fortunum yanısı sireri yefaymer yev kuyrer Aslı okin merbura pol tapti Vorbe sir hoskı gadarel abes haskınan Ays yerort şapate vor sizet gıhosim Uremın gıhişek Üskısank ve Hüsus yayın hoski vura Vor gıser polor hoknatsner Pernavorvatsner İnzi yegek Yes sizi hankis budam Այս դեր Հիսուս մեզ ինչպես հանգիստ պիտի դար, սովորեցնելով մեզ, այս շատ կարևոր է, որովհետև մենք սխալ բաներ սորված ենք, և այդ սխալ բաները մեզի կհոգնեցնելս ենք։ Եվ եթե դեր Հիսուսին երթայինք և մեզի սորվեցներ, շիրագը, որ մեզի խաղաղություն պիտի բերեր և ճշմարտություն պիտի բերեր, Այդ բաներու մասին գխոսեինք մենք և խոսեցանք անցյալ չորեքշաբթի, ինչի մասին, երկու անձի մասին խոսեցանք, ովքեր էին, Մարթա և Մարիա, այս երկու անձերու մասին խոսեցանք և անոնց հետ պատահած այդ պարագայի մեջ դեր Հիսուս ըսավոր թուք արժեքները դեղափոխերեք, ամեն են կարևոր բանի համար հոգ չեք ուներ, բայց երկրորդական, երրորդական բաներու համար շատ հոգ կունեք, բայց մեկ բան կա, որ մարդոցում է պիտի չխլվի, պիտի չարմվի, և այդ մեկ մասը պետք է ունդել, այդ մեկ մասը պետք է գտնել, անոր գարչիլ և անոր յետևեն եղավ, ուրեմն, Դեր Հիսուս մեզի կսորվեցնե այդ մեկ բանը և այդ մեկ բանը ինչ է մարդը պետք է մտածե հավիտենական իր կյանքի մասին, որովհետև երկրային կյանքի մասին ամեն ինչ անցողական է, ամեն ինչ երազային է, այսօր գա, վաղը չգա, օր մի պիտի գա և մենք մեծ պարապության մեջ պիտի մնանք։ Երբ պիտի մնանք մեծ բարավության մեջ, երբ որ մերնինք, մեր վարժված ոչ մեկ բանը պիտի չլլա, ոչ անգոյին պիտի ունենանք, ոչ այդ անգոյին են վեր պիտի ելենք, ոչ նախաճաշ պիտի լլա, ոչ քորզ պիտի ունենանք, ոչ քորզադեր պիտի ունենանք, ոչ տրամ պիտի ունենանք, ոչ բանկա պիտի լլա, ոչ պետություն պիտի լլա, ոչ տուրք պիտի վճարենք, ոչ մեր զավակները վիդուլլան, ոչ ասկագանները վիդուլլան, ինչ վիդուլլա, ինչ վիդուլլա մեզ մեկ ախյալ է, եթե մենք այս օրվունը մտացենք այդ օրը, և այս օրվունը եթե պատրաստություն կատարենք այդ մեծ բարավության, որ մեր մահվան օրը վիդուլլա, այնադեմ մենք անակնդալ չենք հանդգի Եթե թուք իմանակ, որ մեկ ամիս հետո Ամերիկա պիտի երթաք, պատրաստություն կգատարեք, չէ՞, որ լեզուն կսորվիք, չնարեն կսորվիք, որովհետև սեզ օգուտ պիտի չպտերը չնարեն, եթե Չինաստան երթայի կլլար, բայց Ամերիկա պիտի երթաք, ֆոնդերը լեզուն կսորվիք, ինչ տրամը կհավաքեք, դոլար, չէ՞, ուրեմն, երբ որ մենք մերնինք, ինչ վիճակի մեջ պիտի ուլանք, Մեզմե մեկ պան միայն գրնանք տանիր մյուս կողմը, մեր կոգին բիտի դանինք, այս մեկ պան գրնանք տանիր մենք մեզի հետ, ինչ որ մեր հոգի մեջ ամպարեր ենք, ինչ որ մեր հոգի մեջ կա անիկա գրնանք տանիր, մեր հավատկը գրնանք տանիր, կամ մեր անհավատությունը, մեր առակինությունները կամ մեր մեղքերը, մեր պարի վարժությունները, ասվազաբաշտությունը, այս բաները կգտանին կամ ոչինչ կգտանին։ Հետևաբար, դեր Հիսուս կսե, որ մեզի ամեն են կարևոր բանի վրա պիտի շեշտ դնեք։ Եթե այդ կարևոր բանի վրա շեշտ չեք դներ, այնադեն իզուր կաշխատի։ Հետո դեր Հիսուս մեզի հարգավ ուրիշ բաներ պիտի փաստացե։ Մեզի դեր Հիսուս պիտի ասե, որ թուք երկու բան չեք ճանչնար կամ սխալ կճանչնաք։
Թուք մարդը չեք ճանչնար, կամ սխալը ճանչնար, երկրորդ մարդ Աստված չեք ճանչնար, կամ սխալը ճանչնար. Երբ որ մեկը փամը սխալը ճանչնա, այս գազը որ ճանչնա, սխալի մեջ է, չէ՞։ Որպեսզի այդ անձը իր սխալեն վերադառնա, պետք է հասկնա, որ ինքը սխալ սորբեր է և ետ դառնա։ Ուրեմն սխալ սորբելու և հետո անձրադառնալու և ետ դառնալու պրոցեսը մենք կոչենք աբաշխարություն։ Աբաշխարություն, աբաշխարություն գրոնական հարմն է, գրոնական հարմն է, և այդ հարը մենք պետք է լավ հասկնանք։ Անոր համար մենք մեր Հիսուսին պիտի դիտենք և պիտի հասկնանք իր մեջ, թե ինչ է այդ աբաշխարությունը։ Ուգաս ավետարանը 13-րդ գլուխը։ Նույն ժամանակ եկան ոմանք և պատմեցին նրա այն գալիլեացիների մասին, որոնց արյունը Պիլատոսը իրենց զոհերի հետ խառնեց։ Հիսուսն էլ պատասխանեց և ասեց նրանց. Կարծում եք, թե այդ գալիլեացիներ ավելի մեղավոր էին, քան թե բոլոր գալիլեացիները, որ այդպիսի բաներ քաշեցին։ Ոչ, ասում եմ ձեզ, այ եթե չաբաշխարեք, ամեն կտալ այդպես կգործեք։ Գամ այն 18 հոգին, որոնց վրա Սելովամի նիչի աշտարակը վայր ընկավ և նրանց սպաննեց, կարծում եք, թե նրանք ավելի պարտավոր էին, քան թե Երուսաղեմի բնակող բոլոր մարդիկը։ Ոչ, ասում եմ ձեզ, այլ եթե չաբաշխարեք, ամեն կտել այնպես կգործեք։ Ուրեմն, թեև չհասկացաք ինչ է, որովհետև պատմական թեթքն է, ինչպես որ մենք այսօր օրագարկի մեջ խնդիր գլա, ամենքս կխոսինք և ամենքս և որ մեկը խոսի, ամեն մարդ կհասկնա, չէ՞։ Եթե ասենք, որ մարդը մեկը թեթք էր, ամեն մարդ կհասկնա, թե ինչ այդ, և կամ չիտեմ ինչ ֆուտբոլի մուրցում, ամեն մարդ կհասկնա անիկա։ Ուրեմն Հիսուսի ժամանակն էլ այդպես ամեն մարդ կհասկնա, թեթքը պատահասեր։ Ինչ էր թեթքը? Գալիլեայից եկած էին Երուսաղեմ մարդիկ իրենց սողը մատուցանելու համար, իրենց սողը մատուցած ադենը Պիլատոս ռոմեացի կառավարիչը քաղաքի զինվորներով իրենց քուլքը չարտած էր։ Ուրեմն իրենց մատաղները ուրազադեն, իրենց արյունները խառնված էր իրենց սողերին։ Եվ կամ 18 հոգի մեռած էր, որովհետև աշտարակ մը քլած էր իրենց վրա, և ամեն մարդ կսեր, որ վախ, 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 ինչ վատ է, Սամարիոթը ինգավ, ինչ վատ է, ավտոները իրար խփեցին, մերելներ կան, ինչ վատ է։ Ուրեմն Հիսուսի ադեն ալգսեին, որ ինչ վատ է, ինչ վատ է, չէ։ Եվ Հիսուս սավ, որ այդ մարդիկը ծեզիպես մարդիկներ էին, ծեզմա ավելի շատ մեղավոր կամ ավելի քիչ մեղավոր չէին, որ այդ բանը իրենց գլուխը եկավ։ Եկավ, որովհետև կյանքը անապահով է, կյանքի մեջ ամեն ինչ ամեն մարդու գնաբադակի, կյանքը անապահով է, Աստված թաշին չէ գնկած ոևէ մեկում, հավատացյալ կամ մեղավոր, որ 78 տարեկանին պիտի մեռնիս, հանգիստ անգոյինին մեջ պիտի մեռնիս, չկա այդպիսի բանը, անապահով աշխարհի մեջ կապրին։ Եվ Հիսուս կսե, որ վախ, վախ կսեք այդ մարդուց, բայց եթե դուք չեք դառնար, չեք աբաշխարեր, թուքալ անոնց մեզ կգործիք, թուքալ անոնց մեզ պիտի գործվիք, թուքալ անոնց մեզ պիտի մեռնիք, պարզապես սևը պիտի փոխվի, ժամանակը պիտի փոխվի, մի քիչ առաջ, մի քիչ հետո, բայց թուքալ պիտի մեռնիք։ Իրենք թշպախտ էին ոչ թե որովհետև մեռան արգածով, որովհետև իրենք աբաշխարելու առիթ ունեցան։ Պետք է աբաշխարեք, եթե չեք աբաշխարել, մահը հանգարձակի կփռնեցես։ Բայց ինչ է աբաշխարանքը։
Ուսենք, որ իչ միածնի լավ չեք գիտնար և մայր դաճար կալուսեք, հետո գիչնար մաշնուկայեն և խոնդը մեկ հատ կմպետ կտեսնեք, կսեք, որ ասիկա այդ ուլալու է, գերտակ, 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 հետո գմտնեք, կսեք, որ խոստեղ մայր դաճարը, ձեզ կսեմ, որ չէ ասիկա գայան է, չիվ կսես, այսկան սխալ կասի, կոնե առաջ հարցնեի, և կսես, որ ինչպես պիտի երթամ, քեզի պիտի ասեմ, որ ճիշտ հակարակ պիտի դառնաս, ու պիտի երթաս, և թում պիտի երթաս, և պիտի քաշվես. Ապա աշխարհանքը այս է, մարդիկ սխալ ապրում են, իրենք կգարձեն, որ երջանիկ պիտի ուլան, իրենք կգարձեն, որ այս կյանքեն շահ պիտի բերեն, իրենք կգարձեն, որ շատ կարևոր է, անոր համար կպայքարին, կչղայնանան, մարդ մերցնեն, ուրեմն մարդը թեպի այդ ուղության գերտա, գսդե, գմեղան չէ, գկողանա, և կամ գերտա, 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 հետո մեկ ենը մեկ կհասկնա, որ այս ճամպան կդանի քերեզման, ուրիշտե չդանիր, քերեզման, ապմը փոշի ոսկոր և բորդեր, և գսե, որ ինչ է իմ կյանքս, ինչ այս սխալ, սխալ ուղություն է, բարավություն է այս, իվեր չոպամը բիրի չմնա իմ սերկիս մեջ, ինչ համար ես գաբրիմ այս աշխարի մեջ, չէ այս ուղությունը այս շունլավու է, և եթե այդ վարգանին, եթե ինքը պնդրե, և դամ ուրիշ մեկը կա, և ուսե, որ եվ այդ սխալ ճամպու մեջ ես, շիտակը ճիշտ հագարակն է, շիտակը թեպի ասված պիտի կալես, թեպի հավերժությունն է քո ճամպատ, թեպի հրեշտակներու աշխարն է քո ճամպատ, թուն այս աշխարի մեջ բանտուխտ ես, ճամպորդ ես միայն, այս աշխարի մեջ պամը չգա, որ թուն սերկ կրես, թուն բիդի երթաս, թուն ուրիշ ճամպա ունիս, ներս ճամպա մգա կու արջևը, պայց այդ ճամպա է, եթե մարդ համոզվի և սե որ շիտակ է, և ետ թարնա, և այդ ներս ճամպա են ընտանալու գսկսի, այս է ավաշխարանքը, ծոմ ավահություն չէ, ծունգրծել և կերիները զարնել լալ չէ, ավաշխարությունը ջանքի փոփոխությունն է, գսեք, որ ես սխալ գկալեմ, ունայնության գկալեմ, պամը ձեք բիրի չպերեմ այս ընթացքեն, թարնամ ես տեպի խորան, թեպի աստուծո, և այն ադեն ես պիտի հանդպիմ իմ ջանքիս իմ աստին հետ, իմ արարիչիս հետ, ճամպան երկար գրնալալ, ճամպան դժվար գրնալալ, այս ի վերջո ես պիտի հասնիմ և իմ կյանքս ունայնություն պիտի չլլա, եթե մեկը ասիկա չնե, դեր Հիսուս կսե, որ ուզազին չափ երկար ապրի այս անսը, ի վերջո պիտի գործսվի, եթե մեկը իր կյանքի իմաստը չէ հասկացած, իր անձը չէ հասկացած և աստված չէ անձը հասկացած, իվեր չո պիտի մերնի և իր մահը գորուս պիտի ուլան, ամեն են էյադանը կդած պիտի չի լինի։ Ուրեմն, եվ որ դեր Հիսուսին երտանք մենք, այն մեզի պիտիլսե, որ պետք է թարնակ, և այլևը սեր նայվածքը, սեր հայացքը թեպի աստված պետք է ուղովի, և պետք է սորվիկ թուք, ով եք թուք և ով եք, ով է աստված, ուրեմն սիրելիներ, ավաշխարանքի ճամպան երկու պան սորվելու համար է, ինչ է եղեր, ավաշխարանքի գյանքի մեջ, որ պոլո մեր գյանքն է, հավադացյալի գյանքը ավաշխարանքի գյանքն է, այդ ուսել չէ, որ ամպոչ մեր կյանքը սուպ պիտի պահենք, ավաշխարանքը սուպ ուսել չէ, ավաշխարանքը թեպի աստված կալել է, մեղքը թողուլ և թեպի աստված կալել է, և այդ կալվածքը ընթացքին ինչ պիտի սորվինք, երկու պան, ինչ ճանչնալ, ով եմ ես, ճանչնալ, ով է աստված, մեղավորն ալ չիտե, կաղափարմ ունի, ով է մարդը և ով է աստված, պայց սխալ է, Մարքսի մասին, Մարքսը Հեգելի աշագետն էր, փիլիսոփա,
Ուրեմն եկել է դժվար փիլիսոփայը հասկանալը։ Ուրեմն ինքը գիտե որ ինքը ոչ մեկ աշակերտից չգրծավ հասկանալ։ Միայն մեկ հոգի հասկացավ, անաս սխալ հասկացավ։ Հիմա Շիդակը որ ամեն մարդուն հարցնես ով է մարդը, քեզի բիդրսը որ քուլուխ, չև, մոտք, աղիկ, երիգամուխ, մոտք, ուղեր ունեցող, մուդածող անասուն, քրբան ունի, թրամ ունի, զավակներ ունի, երկու ոտքեր ուրա գկալ է, հաներ ու գշին է, հետո գմերնի, այդ ով է մարդը, ամենեն լավ ով գրնա պատասխանել անա, ասիգա, ով որ շինել է, հոստեր քորձիկ կա, չէ, ինչ ասիգա, դու գիտեք, հա, գիտեք, որ ասիգա գնգար է, այս սա քորձիկի ինչ է, նույսի ինչ է, ինչ պես կաշխատի, գիտեք, ես չեմ գիտեք, հա, քաղապան գրնամ ունենալ, գրնամ սպաղիլանոր հետ, եթե սպաղիմալ գավրեմ հավանապատ, եթե հավակնություն ունենամ, որ ես գիտեմ անիգա, գավրեմ անիգա։ Այդպես ալ, մարդի կգարձեմ, որ մարդը գճանչնան, մարդը գճանչնան, բայց սխալ գճանչնան։ Ուրեմն մեր աբաշխարանքի յանքը ճանչնալ է մեր եսը, մեր դգարություններով, մեր անդունքներով, մեր վիհերով, մեր արագինությամբ, մեր փարձրությամբ, մեր աստուծո նմանությամբ, սատանայի նմանությամբ, անասունի նմանությամբ, մեր ներսի քազաններով միասին ճանչնալ, մեր անձը ճանչնալ, մեր աբաշխարանքի կյանքը այս է, ամեն օր որ գկալեմ թեպե աստված Շիդակ ուղությամբ, ես ավելի լավ քաղաքար պիտի ունենամ ես ինձնից։ Երկրորդը այս ճամփու ընթացքին ես պիտի ճանչնամ աստված, հավատամ իմի աստված, չի փավեր, ամեն մարդ կհավատա մի աստված, Հակոբոս հրակալ գիտե որ թևերն ալ կհավատան աստված, ու կփողփողա։ Ուրեմն աստված ճանչնալ ընդանալ է, Երևանին հարցեք ինսունի իմի գողոսը գճանչնա աստված, այդ չէ, սխալ գճանչնան աստված։ Անոր համար մարդությունը շատ մոտ է գրաբաշտության, գրավաշտությունը ինչ է գիտեք, հավատալ աստուծո, բայց չկարողանալ հասկանալ անիգա, եւ ի վերջո ուստեզակորձել իր աստվածը, իրեն հասկանալի, իրեն հաջելի աստված ստեղծել է, եւ մարդիկ սխալ աստվածներ կստեղծեն, քրիստոնյաներն սխալ աստվածներ կստեղծեն, Քրիաները մեկ աստուծո գավադային, այդ սխալ աստուծո գավադային։ Հիսուս եկավ, Շիդակ աստվածը բացատրեց։ Քրիստոնեության մեջ ալ մարդիկ կարելի է սխալ աստուծո հավատան։ Ուրեմն մեր աբաշխարանքի ճամփան ճանչնալ է մեր անձը և ճանչնալ է աստված։ Եթե գիտեք, որ Շիդակ ճամփուրը է քրիստոնեության մեջ, ուրեմն ամեն օր դուք ավելի լավ կճանչնաք Քրիստոսը և մի քիչ ավելի լավ կճանչնաք աստված։ Լերն ու մտածեցեք, եթե գկալեք անոր, հետուսերը ինչ գտունե, պիտի խստագանա, մանրամասնությունները պիտի երևի, հետուսերը ձարերը պիտի տեսնեք անոր վրա, հետուսերը ավելի վեհ պիտի թարնացես, ավելի իրական պիտի թարնացես։ Այս է, որ կասկետ է մենք հավատքի մեջ կհարաճանանք, թե ոչ, այսինքն ավելի լավ կճանչնանք մեր անձը առավել և դգարություններով, և աստված կճանչնանք մենք հետսեդե որպես կենդանի աստված, աբրո աստված, կյանքի աղբյուր։ Ուրեմն այս ուղղությամբ և օրնայինք մենք մարդը պետք է Շիդակ կերպով հասկանանք։ Հիմա ես ձեզի հարցում եմ, հայր սաղ ասենք, երբ որ հայր սաղ ասեք ինչ կհասկանաք, հավանաբար ձեր միտի մեջ եկածը սաբիդրլա, վեղար կգրե, երես այդպես է, մորուկը գա, վերարգու ունի, եկեցական է, ցայնը այսպես է,
ուրեմն իրականության մեջ մենք ով ենք հարցնենք մենք մեզի, անմիջապես մենք մեզի ինչով կհասկնանք, մարմինով, չէ՞, նայեցեք ձեր ամեն մեկը տարբեր երես ունի, հետևաբար մենք մեզի մարմինով կհասկնանք, եվ չիրագի այդ, ես սեզի հարցնեմ, սեն որ ձուն ինչ է, ինչ մի դրսեք, ջերմակ, գլորակ, համ մունեցում, ավոր ուտելիք է, պրոտեին ուրի, բայց ձուն ինչ է իրապես, հիմա մարդը ինչ է շատ կարևոր հարցում է, մենք առավոտ կարտնանք ամեն առաջ ինչ գնենք, նույնիսկ ուտելեն, խմելեն առաջ, մեր երեսը գլվանք ինչ գնենք, հայերին գնայինք, չէ, օրվան ընթացքին հայերին քանի անգամ գնայինք, շատ գնայինք մենք, ինչու, որովհետև մեր մեջ շարունակ այդ հարցում կա, ով եմ ես, ով եմ ես, մեկ ժամ առաջ նայած էի, սորված էի, թե ով եմ ես, բայց մոռացա, ես գրգին երթամ և գրգին նայիմ, թե ով եմ ես, ով եմ ես, և մենք մեզի գնունացնենք մարմինի հետ, այս քնական ընթացք է, որովհետև մեր մանկության, մեր խելքի զարգացումին համաձայն մենք ամենեն առաջ իսկայրանքներով գաբրենք, ես կճանչնամ ինձ ինքս ստամոքցովս, ուսեմ որ անոթեցա, գատ պետք է ինձ է, մորուս գատը պետք է, հանքիս պետք է, պետք է քնանամ, պետք է քալեմ, պետք է փրնեմ, պետք է խաղամ, ուրեմն հետո գամած գամած ուրիշ մարդիկ ինձ անուն գտնեն, անունով կգանչեն, գսեն որ հա ես անուն ունիմ, հետո ինձ գսեն անուններ գտնեն երբեմն, մագանուններ գտան, հետո ես ինձ գամած գամած կհասկնամ, բայց այդ ինձ ինքս ճանաչելուս առաջին քայլը գլա միշտ մարմինովս կճանչնամ ես ինձ, և երբ որ մանկութենը պատերության գանցնիք, երդասարդության գանցնիք, այնքան կխստանաք ընդիները, որ այս մարմինի հետ, որովհետև այլևս թուքսեզի կհասկնաք, կսեք որ իմ հասակս ինչպես է, կարճ հասակ եմ ես, երկարա հասակ եմ, միջին հասակ եմ ես, չախ եմ ես, նիհար եմ ես, երեսս ինչպես է, ես արտիստներուն, թերասաններուն կնմանիմ, հեռուստացույցի մեջ ռեկլամներու այդպես քեսիկ տղամարդոս կանայց կնմանիմ, հետո կսկսիմ գամած գամած մտածելու, թե ես ինչ ունիմ, որքան հարուստ եմ ես, որքան տրամ ունիմ, ընկերության մեջ ընդեղս ուր է, ուրեմն այս բոլորը ես կչապեմ, ես նույնպես ինչ տեսակի էակ եմ, իմ նյութս ինչ է, իմ մարմինս ինչ է, շիրակ չէ, հիմա երբ որ մենք մարդուն արժեք կտանք, իր մարմինին համացայն արժեք կտանք, իր նույթականին համար արժեք կտանք, մենք այդ թադաստանեն չենք կնար պրգվիր, և նույն թադաստանը գիրարգենք մենք մեզի, զորորնակ, եթե ես կսեմ, որ մարդուն արժեքը իր տրամին համացայն է, և մեծահարուստ կտեսնեմ անոր համար տարբեր վերապերմունք ունիմ, և աղքատ տեսազարդենս տարբեր վերապերմունք ունիմ, երբ որ առանցին մնամ ես, ես ինձի, և սեմ որ ես ով եմ, ամիջապես պիտանեմ բանկայի հաշիվս այսքան է պիտուսեմ, և պիտուսեմ որ ինչ խեջմարդ եմ ես, ես մարդ չեմ, որդը մարդը այդ էր, և կամ պիտու ուրախանամ պիտուսեմ որ ասիկայալ մարդ չեր, ես մարդ էր արդեն, անգե մի քիչ լավ եմ ես, ինչու, որովհետև կրամս այսքան է, կրամս այսքան է, այսքան մարդ եմ ես, եթե ես գնայիմ մարդուն, որ մեկը քեսիկ է, մարմինը կազմված կլավ է, լավ հագուստակ բերե, իսկ մյուսին գնայիմ, իր հագուստները լավ չէ, չախ է, մազերը թափ բերե, և գսեմ որ այս մարդ է, իսկ այս մարդու ես է, հետո եվ որ առանցին ունամ ես, ես ինձ ինչպես պիտի տադեմ,
Բիդինայիմ հայերին եւ վիրուսեմ որ իմ մազերը սա թափել գսկսին։ Իմ փորս ուրելու գսկսին, ուրեմն ես մաչեմ դիմա։ Ով եմ ես, հարցումը շատ կարևոր է մեզ համար, որովհետև մենք ամբողջ օրը կսպահին այս հարցումը։ Եվ պատասխանը պետք է Աստված մեզի դա, որովհետև այս կորձիկը շնորհը կիդե լավակույնս, այս ինչպես կաշխատի, ինչ կորձիկը ծարայ է, ինչ անդամներ են կազմված է, իր արժեքը որքան է, չէ՞։ Մարդը լավակույնս Աստված կճանչնա։ Թուք ինձի գնայիք արժեք մի գտար։ Աստված գնայի ինձի ուրիշ արժեք մի գտար։ Հիմա ես եթե նայիմ մարդոց և ուսեմ, որ ինչ է իմ արժեքս, քնահատեցեք և խնդրեմ, հարցր քնահատեցեք, ինչ գլակ։ Ինձ ուսեք, որ լավ եմ ես, ինձ ուսեք, որ քեհեցիկ եմ ես, ուսեք ինձ, որ խելացի եմ ես, չդուն եմ ես, խնդրեմ ուսեք ինձ, որովհետև պետք ունիմ ես, որովհետև ցեզմե պիտի կա իմ արժեքս, դուք պիտի քնահատեք ինձ։ Եվ դուք ինձ այսօր կքնահատեք երդասար, քեհեցիկ, տրամ ունեցող, չիդուն, բայց 40 տարի հետո ինչ պիտի լամ ես, պիտի գորին այդ բոլորը, հոստե կտեսնեմ, հոստե մեր մի քիչ տարեց դիգիններ կան, չէ՞, երդասարությանս այդպես չէ, չէ՞։ Հիմա բեղ որ փողոց կալեք ձեր երևեն երիկմատիկ շատ չեն տանալ և չեն նայիր, բայց միշտ այդպես չէիք, չէ՞, ձեր երևեն ալկույշներ եգան, չէ՞, հիմա հոստե օրիորդներ կան, անոնց կնային, բայց 40 տարի հետո իրենք ալ հայերին բիդնային և ուրիշ մարդիկ ալ բիդնային, բիդուսեն որ ասիկակ ինձեր է, թափե, աղբանոց, մատ չէ, ինչու, է այդպես է, մարմինը լավ չէ, ակուստը լավ չէ, շատ դրամ չունի, շատ դպրոցներ չէ ավարտած, ինչ արժեքը որ։ Անոր համար սիրելիներ, ես պետք է գտնեմ իմ արժեքս, և Փառք Աստծո որ իմ արժեքս ձեզմե չի կար, մարդոցմե չի կար։ Այն անձը, որ իր արժեքը կփնտրե և մաքրում է քնահատան կսպաս է, շատ կսպաս է և միշտ հուսալության մի դհանքը։ Հետևաբար ես պետք է իմանամ, ինչ է իմ արժեքս, ինչ է։ Ով գնա պատասխանել ասիկա, Աստված, ուր մի պատասխանել այս դիտին մեջ։ Եվ այս կեքին մեջ Աստված այն հրաշալի բաներ գսել որ իմ մասին, գսել որ դու ստեղծված ես իմ նմանությամբ, Աստուծո կնման ես, թեև հիմա ծուի ես ես, թամը չգա մեջտեղ, բայց եթե զարքանաս, Քրիստոսի ես պիտի ուրաս դու, դու անկուն ես, այն ինչ որ մարդիկ կտեսնեն, կքնահատեն, գեղեվ անի կա դիր պարզարես, պիտի ծկեց անիկա, պիտի զարկանաս, պիտի շավունակվի, կու մեջիտ անհուն դահանքներ կան, միշտ պիտի զարկանա, թուն էչ քրեշտակներու հետ պիտի պար է գամանաս, ես կեզի շատ կսիրեմ, կեզի համար իր միազին որդի սկվի, գշիրի թատին մեկ կողմը թուն կգենաս, միս կողմը Հիսուս Քրիստոսը, կեզ այնքան սիրեցի որ մինչև խաչ տվի ես իմ միածին որ, դու այնքան արժեքավոր ես ինձ համար, չեմ ուզեր որ դու գործունիս, չեմ ուզեր, կեզի անունով գիտեմ ես, ամեն մարդ մորնա կեզի ես կհիշեմ, կու անունդ ափիս վրա քրեցի, կեզի պիտի չմորնամ երբեք, ես ջնջուղուկներ անգամ չեմ մորնալ, կու մազերութիվը ինձ համար խնդիր չէ գիտեմ։ Եվ ես այսպես Աստուծո խոսքեն, Քրիստոսեն ինչ կսորվեմ, իմ արժեքս կսորվեմ։ Եվ որ այս արժեքը կսորվեմ, ես կհանգստանամ։ Հիսուս ինձ երբ որ սորվեցնե, շատ մի փերեր իմ վրա ես կնետվի։
Որպես երիտասարդ, հիմա 46 տարեկան եմ, երիտասարդ այսինքն 25 տարեկան, թերևս մի քիչ ավելի գանու, 18-ը, 19 տարեկան, ինչ էր իմ մեծագույն խնդիրը, գիտեք, մի քանի մարդ ուսածար ինձ, որ քուքիտից երկար է մի քիչ, ուրեմն երիտասարդներով մեծ խնդիր ա նրա, ուրեմն ես ինձ համար մրցավանջ եղավ, ինչ համար քիթս երկար էր ինձ, արդյոք ուրիշ մարդիկ կհավնին քիթս, հայերի մեջ կնայեի այսպես, վերկը փակցացնեի, եւ հետո որոշած էի, որ եթե քոս գտնեմ հարստանամ, քո զողություն բիդունեմ եւ քիթս բիդի գտրեմ, որպես մարդիկ տեսած ադենի ինձ, որպես քիթ չտեսնեմ, անմիջմարելի թարնա անիկա, եւ ինձ համար մրցավանջ էր անիկա, երբ փրկվեցա, գիտեք, երբ խնդրուլալու, երբ որ Հիսուսը կտա ես, երբ որ անգել սորվեցա, որ ես քիթ չեմ, ես ականջ չեմ, ես ցերկ և ոտք չեմ, ես հոգի եմ, մարմին հակած, և այս մարմինը Աստուծո տաճարն է, և ամենեն դգար մարմինը նույնիսկ, ամենեն հանդիկապ, ամենեն անկորզած էր մարմինը Աստուծո տաճարն է, և Աստուծո համար թանկագին է, նույնիսկ այդ մարմինը մեկ փուչիչը ամբողջ աշխարհը, ամբողջ մարդկությունը չգրնած ստեղծը, և ես հանգստացա, և այդ տերը արի և ներեցի, նայեցեք, այս է, որ Հիսուս կսորվեցնե, եկեք ինձ օգնացներ, և սորվեցեք ինձ մե կթեթևնակ, սերբերերը գնեք սեր վրայ, ուրեմն սիրելի եղբայր և քույր, թունալ այդպես պիտի քնահատես թուն քեզին, գիտեմ, որ ժամանակ առ ժամանակ պիտի կա և պիտի դխրիս, որ ինչ համար մարդիկ չեն ախորժիր քեզ մե, ինչ համար ավելի քերեցիկ, ավելի փարթամ, ավելի հարուստ, ավելի ընկերային կարգով ավելի բարձր չես, բայց երբ որ այն կա, այդ հին ուսուցումը, աշխարհիկ ուսուցումը, թուն վերհիշե դեր Հիսուս Քրիստոսի ուսուցումը, քո մասին, որ թուն ինչես դակավին կազմուվերիք Աստված Աստվածորդին ունես, թուն Աստուծո որդին կամ Աստուծո թուրստրն ես, Քրիստոսի մեջ թուն գաճիս և կմեծանաս, մեզ մե ոչ մեկը չգիտեր, թե ինչի է կնմանիք մենք, երբ որ սեր մի գցանես, փոքրիկ բան մնե, բայց անոր մեջը բարունակվի կաղնիի ձարը, այդպես չէ, ուրեմն մենք ամենքս այդպես ենք, մեկ օրինակ տամ, և հետո իմ խոսքս թատրեցնեմ, որպեսի ով ենք մենք, դեր Հիսուսի գված մեկ օրինակով, երկու հոգիի մասին խոսեցավ, աղքատ Լազարոս, վերքերով լեցուն, անգարով պամը ունելու, վերքերը ովքեր գուկան, չուներ գուկան գլիսեն, և հարուստ մարդուն սեղանեն ինգած կշրանքներով գավրի, իսկ հարուստը ինչը ամեն օր թագավորի հագուստ գաղտնի և ամեն օր խրախճանք գտան։ Հիմա եթե այս երկու մարդը մեր օրերուն ապրեր, և մենք նայեինք այդ մարդոց, ինչ մի լսեինք, մեր սիրտը որում մի կաշեր, հարուստ են, չէ, անորպես մի ուրալ դուրսեինք, աղկատին պես ուրալ դուրսեինք մենք, աղկատը արժեք մունի, չէ, աղկատը շուներուն ծպված է, շուներուն հավացար է, մատիկ այդպես կնայի, երբ որ հոնդե երիտասարդներ կմեծանան, իրենց հայրերը ինչ կսեին իրենց, այս աղկատ Լազարոսին պես եղեք, ինչ կսեին, հարուստի պես եղեք, փրկությունը այդ է որ ուղեք, իսկ Հիսուս կսե, որ երբ որ աղկատը մերավ, որովհետև աղկատները գանուկ կմեռնեն, աղկատը մերավ քրեշտակները արի իր հոգին և Աբրահամի փոքը դարի, քրեշտակները չսպասեցին, որովհետև քրեշտակները արդեն միշտ հոն էին, երբ որ շուները գլիզեին իր վերքը, քրեշտակները հոն էին,
Ինչու որովհետև այդ բոլոր ահկադության մեջ, այդ բոլոր հիվանդության մեջ իր մեջ հոգին քրիստական ման էր։ Կհասկնաք, այսինքն չգարձեք, որ քրիստակները դուք մերնել եք հերոբիդիկան, այսօր ձեզի հետ են։ Եթե ձեր մեջը քրիստական ման մարդ կա, ձեզի հետ են, գտիդեն ձեզը, գիտում են, ձեր քովը կա, Աստված հոն է, Աստուծո հոգին հոն է, կսպասե պարզապես, որ այդ մեծանալու վերջին բաղը կա։ Եվ հարուստի համար ամենեն սարսափելի բաղը, որ մաղը հազարուսի համար ինչ է, ամենեն փարավոր բաղն է, ամենեն փարավոր բաղն է, գոգոնի փացվիլն է, վարդի իր ամբողջ գեղեցկությամբ դուրս գալն է, մաղը հազարուսի համար։ Իսկ սա հարուստի մերավ աչքերը փացավ, քրեշտակ եւ այլն չգա, աչքերը փացավ գրակներու մեջ։ Եվ հոն տեսավ ահկած Ղազարոսը, եւ գաղաչեր, որ իր փոքր մատով չուր թաթխե եւ իր պերանը դա, բայց իրենգսի, որ գարերի չէ, գիշեր որդուն աշխարի մեջ արիր լավ բաները, իսկ Ղազարոսը վատ բաները, հիմա անդում գտարվի թուն գդան չվիս, հաշիվները գտարման։ Ուրեմն սիրելիներ, մեր աբաշխարանքի ճամփան այս է, հետը սետե պիտի ճանչնանք մենք մեզի, մեր անձը և Աստված պիտի ճանչնանք։ Եթե մենք հետը սետե չենք ճանչնար ով ենք մենք և ով է Աստված, գերձավոր հարիսեցի կթարնանք, գրոնամոլ կթարնանք, որբեսի չթարնանք գրոնամոլ գերձավոր հարիսեցի, իստված ենք մենք մեր անձերը ճանչնալ, մարդը ով է ճանչնալ։ Եվ հետո պետք է ճանչնանք ճշմարիտ Աստված, և որում ասին, որ պիտի խոսինք ապակա մեր քարոզներուն մեջ։ Բայց այսօր ես ձեզի խոսեցա ուրիշ թեթևցնող իրականությունը, որ մենք մեր անձերը սխալ կճանչնանք, մենք մարդը սխալ կճանչնանք, մեր արժեքները սխալ է, անոր համար թերնավորված ենք մենք, թերնավորված ենք մենք, ուրիշներու աչքերով գտիդենք մեզը, մարդու աչքերով գտիդենք մեզը։ Եթե գտենք Աստուծո աչքերով, այս թեթևցնող քարի ավետիսմը, քարի նուրմը և այս պետքը, անոր համար գարտացեք ավետարան, որքան շատ գարտակ, այնքան լավ, ինչու, որովհետև որքան ավետարան շատ կգարտակ, Աստծո աչքերով աչքով նայելու դուք ձեզի, դուք ձեր կյանքին, դուք ձեր ունեցածներուն և ձեր արժեքներու այս փոփոխությունը խաղաղություն կբերե, ուրախություն կբերե, ազատություն կբերե, որովհետև Իսուս ասաց, դուք ճշմարտությունը պիտի գիտնաք և ճշմարտությունը ձեզ ազատ պիտի արձակե։ Տեր օրհնեցեր բոլորին, սիրելի եղբայրներ և սիրելի